Բարև ձեզ։ Ուրեմն անցյալ անգամ մենք ստեղծեցինք այս խաղը, որտեղ որ կա այս փոքր նինջան, որ գնում է աջ ու ձախ, եւ ինքը ուրեմն կարող է նաեւ ուրեմն աստղացի։ Եկեք ուրեմն ավելացնենք հակառակորդ, որ մենք ուրեմն կարված ենք, եւ նաեւ ավելացնենք ձայն, որը կհնչի այն պահին, երբ որ իրեն հարված ենք, չէ՞։ Ես ուրեմն մանեկա ինտերնետով գտա մի հատ նկար եւ ձայն, որը կավելացնեմ ստեղ, ինքը նույն ձեւի ստեղծում է, ինչպես որ մնացած մեր նկարները եւ ձայնները։ Նկարը մի հատ նապաստակի նկար է եւ ձայնը ոնց ասեմ, այն որ դանակով որ խփում են, է, պատկերացրեք այդ այս ձայն մի հատ։ Կարճ ասած։ Okay, հիմա եկեք ուրեմն նկարագրենք այդ մեր հակառակորդին, մեր նապաստակին, բայց եկեք նենց անենք, որ անպայման չի մի հատ նապաստակ ունենանք, միգուցե ապագայում կուզենանք շատ նապաստակներ ունենանք, ու պետք է անընդհատ այնպես կրակել։ Նենց որ եկեք ասենք rabbits նապաստակներ եւ ստեղծեք մի հատ զանգված։ Okay, հիմա երբ ենք ավելացնելու նապաստակ մեր զանգվածին, եկեք ավելացնենք update-ի մեջ այն պահին, երբ որ զանգվածը լինի դադարք։ Նենց որ եթե data.rabbits.length լինում է 0, ապա այդ ժամանակ եկեք ավելացնենք մի հատ նապաստակ, նենց որ data.rabbits, միրոպե, .push մի հատ object, որը կնկարագրի մեր նպոին, մեր նապաստակին, որտեղ դնենք մեր նապաստակին x-ը թող լինի, եկեք աջ կողմից դնենք, նենց որ canvas.width, canvas-ի լայնությունը մինուս նապաստակի լայնությունը, որը թող լինի, ասենք թե 100։ Հետո y-ը թող լինի նույնը, ինչպես որ մեր հերոսը, նենց որ data.hero.y, ինչու՞ չէ, լայնությունը բացությունը էլի 100-100, նենց որ width թող լինի 100, height թող լինի 100, ասենք թե սենց մի բան։ Եվ իհարկե եկեք ավելացնենք x delta, որը այս պայն թող լինի 0, որը ապագայում մենք օգտագործենք, որպեսզի ավելացնենք x delta-ն x-ին, որպեսզի x-ը առաջ գնա կամ հետ գնա, եւ ըստ դրան կնկարենք նապաստակին կամ աջ կամ ձախ գնալուց, շարժվելուց։ Okay, այդքանը։ Հիմա էլ ինչա պետք անել։ Դե պետք է եղած նապաստակներին update անել, նենց որ data.rabbits.forEach each oops rabbits, երկու հատ b կա rabbits image, так function, որը ընդունում է ուրեմն մի հատ rabbit, եւ այդ rabbit-ի այդ նապաստակի, անցած մի հատ եմ գրում, գնայք rabbit.x-ը ավելացնում է rabbit.x delta-ով, okay, okay, եկեք այդքանը parza, okay, այս ուրեմն update կանի x-ը, սա ավելացնի նապաստակ, եթե նապաստակ չկա, շատ լավ։ Մնաց ուրեմն նկարելը մեր նպոին, հենց որ նույն ձևի ոնց որ մենք պատտվում ենք բոլոր ուրեմն փամփուշներով եւ նկարում ենք էկրանի վրա, նույնպես մենք պատտվում ենք նապաստակների վրա եւ data.rabbits.forEach function, որը կընդունի, ես կարող ենք իրական կոպի անենք եւ մի քանի բան փոխենք ուղղակի իր մեջ, ստեղ ուրեմն կլինի rabbit image, չէ՞, ստեղ կլինի ուրեմն rabbit, որը կփոխանցենք ուրեմն rabbit-ի x-ը, rabbit-ի դիկը, rabbit-ի լայնությունը, rabbit-ի բարձրությունը։ Okay, եկեք տեսնենք ուրեմն մեր լոգիկան աշխատում է, սպայն թե չէ։ Ոպ, ինչ որ մի վատ բան ենք արել, եկեք հասկանանք ինչ։ Ուրեմն բացում ենք մեր dev tools-ը, գնում ենք console եւ տեսնում ենք, որ canvas-ս ենք գրել ինչ որ միտեղ, canvas։ Եկեք այս տեքստը search անենք մեր կոդի մեջ։ Ուրեմն control F, հեսա canvas, no, canvas, canvas, right, you know, pay canvas, wait, ես ինչ եմ անում, canvas, ահա, ահա, հիմա այստեղ տեսնում եք հայտնվել է մի ասես վասկի մեջ նապաստակ։ Okay, իսկ եթե մենք sx delta-ն դարձնենք -1, որպեսզի ինքը շարժվի դեպի ձախ, ինքը sense we կգամ դեպի մեջ, ուրեմն ninja-ին։ Հիմա եկեք նենց անենք, որ ninja-ն մի հատ աստ կարողան կրակի, եկեք մի հատ էլ աշխատացնենք իրեն, մի րոպե։
Հիմա մեր նինջան կարակում է, բայց ինչպես տեսնում եք, աստղերը սենց ուղակի անցնում են մեր նապաստակին, հա? Բայց մենք ուզում ենք, որ այդ աստղերը, երբ որ հարվածում է նապաստակին, նապաստակը ոչնչանա, հա? Անհետանա։ Նենց որ, եկեք տենց անենք։ Եկեք ուրեմն update-ի մեջ, ուրեմն տպ-տպ-տպ-տպ-տպ, ինչ ենք անում, դիրետատ բոլեց, այստեղ, միջև ամենասկզբից, եկեք ուրեմն պտտվենք բոլոր նապաստակներով, և ամեն նապաստակի համար պտտվենք բոլոր փամփուշներով, և եթե որևէ փամփուշ նապաստակը իրար հատում են, ապա այդ ժամանակ նապաստակին ոնց որ հանում ենք խաղից և փամփուշտին։ Այդ փամփուշն է պետք, որտեղ ոնց որ խրվելն նապաստակի մեջ, նապաստակը էլ չկա, փամփուշտը էլ չկա, չէ՞։ Նենց որ data.bullets թող լինի .for each ամեն փամփուշտի համար function ամեն փամփուշտի համար bullet մենք կպտտվենք ամեն նապաստակի համար data.rabbits.forEach function ստեղ ուրեմն rabbit ու հիմա պետք է ստուգել, ուրեմն սա և սա հատում են իրար, թե չէ, հիմա, դրա համար ես ունեմ մի հատ ֆունկցիա, որը ես արդեն գրել եմ, որը մենք կցենք այդ, որտեղ տանենք, update-ից մի քիչ վերև, եկեք ստեղ տանենք, կոչվում է intersect, ինքը ինչ է, ինքը վերցնում է երկու object, ու ենթադրում է, որ ամեն object-ի մեջ կա x, y, լայնություն և բարձրություն, width և height, Եվ ինքը ընդհանրեն մի քիչ պարզ մաթեմով ստուգում է, թե իրանք իրար հատում են, թե չէ։ Այս երկար բարակ մի քիչ դժվար է սենց վիդեոյով բացատրել, սա կարող եք ինքնուրույն ուսումնասիրեք, թղթի վրա ոնց որ նկարեք երկու տուփը, ուսումնասիրեք այս կոդը ու մոտավորապես կհասկանաք ոնց է աշխատում, ինքը բարդ բան չի։ Օքեյ, ուրեմն կա այս intersect ֆունկցիան։ Ու ինչ է ստացվում, մենք կարող ենք կանչենք intersect ֆունկցիան և ասենք if, եթե intersect արվում է rabbit-ը և bullet-ը, ապա այդ ժամանակ, օքեյ, գիտենք, որ հարված է եղել։ Ես որ եկեք ստեղ ուրեմն ձայն հանենք, եկեք ասենք ուրեմն այդ ձայնի անունը ոնց էր, stab audio, հեսա, stab audio, դենց որ ուրեմն stab audio.play, բայց եկեք միշտ ես առաջարկում եմ, երբ որ ուրեմն play-ը անում, ինչ-որ audio, ոնց որտեվ ինքը կարող է արդեն ընթացքում է, օրինակ պատկերացրեք երկու նապաստակ իրար հետևից հարված եք, որպեսզի երկրորդ նապաստակի ձայնը լսվի, ձայնը պետք է ոնց որ հետ գցել 0-ից և նորից նվագել, դենց որ անում ենք stab audio.currentTime թող լինի 0, օքեյ, սա ուրեմն հետ կբերի ոնց որ այդ ձայնը 0-ին, իր սկզբին և նորից կնվագի, օքեյ, Եկեք ես քանը ստուգենք ուղակի, տեսնենք ուրեմն, երբ որ իրոք աստղը դիպչում է նապաստակին ձայն լինում է, թե ոչ։ Ահա, ես ձայն լսեցի, գիտեմ, քանի որ նարուշնիքներով եմ, դուք չեք լսում, բայց կա, եղավ, ստացվեց։ Օքեյ, հիմա ընդհանրապես պետք է նենց անել, երբ որ ուրեմն փամփուշտը հարվածում է նապաստակին, նապաստակին էլ և փամփուշտին էլ հանենք խաղից։ Հենց որ առաջարկում եմ անենք այսպես, նայք, bullet.deleteMe, թող լինի true, rabbit.deleteMe, թող լինի true, այսի ինչ է ստացվում, որ մենք են object-ներին, որոնք ուզում ենք հանենք, մենք ավելացնում ենք մի հատ ավելորդ զույգ, deleteMe և true, արժեքով, հետո, դրանից հետո մենք ըստ դրան կֆիլտրացնենք, այսինքն ինչ կանենք, մենք անենք data.bullets, թող լինի data.bullets.filter, և կպահենք միայն n փամփուշտները, որոնց delete mean true չի, այսինքն վերադարձնում ենք միայն n փամփուշտները, որոնք որ delete mean հավասար չի true, ու նման մի բան մենք անում ենք նաև նապաստակների համար, rabbits, ստեղ ուրեմն rabbits, star rabbit և rabbit, հիմա եկեք փորձենք, հիմա եթե կրակենք,
կպավ ու ինքը դուրս եկավ, բայց նոր նապաստակ ստեղծվեց։ Խփեցի, նոր նապաստակ ստեղծվեց, օքեյ։ Խփեցի, նոր նապաստակ ստեղծվեց։ Ինչու է նոր նապաստակ ստեղծվում, որտեվ ինչպես հիշում եք, ստեղ ամենավերջում մենք ստուգում ենք, եթե նապաստակների քանակը 0 է, ապա մենք ստեղծում ենք նոր նապաստակ, օքեյ։ Հիմա է լոգիկան, թե երբ պետք է ավելացնել նապաստակներ, որտեղ, ոնց կարող են իրանք շարժվեն, միայն x-ով, թե նաև y-ով եւ այլն եւ այլն, նենց որ մեր հերոսն է կարողանա շարժվել, նենց որ նապաստակն է կարողանա, ասենք, կրակել դեպի մեզ հերոսին եւ նույն այդ intersect ֆունկցիայով ստուգենք, եթե արդյոք մեր հերոսին է դիպչել այդ փամփուշտը, այդ ժամանակ ինչ է լինում, միգուցե խաղը ավարտվում է, միգուցե ուղղակի ինչ որ աչոկների քանակ ունի մեր հերոսը, հենց իր օբյեկտի մեջ գցած, հա, որը ամեն հարվածի ժամանակ այդ աչոկները իջնում են ներքև ու երբ որ հավասարվում են 0-ին, խաղը ավարտվում է։ Օրինակ, կամ նաև կարելի ավելացնել, որ երբ որ մեր հերոսը դիպչում է իր աստղերով, իր փամփուշտով նապաստակին, ինչ աչոկները ավելանում են։ Եսիմ, տարբեր բաներ կարելի անել ստեղ, արդեն ըստ ձեր ոնց որ ցանկության։ Բայց հույսով եմ այսքանը պարզ էր, եթե հարցներ ունենաք, խնդրում եմ գրեք կոմենտներում։ Շուտով կհանդիպենք։ Առաջ